Փաշինյանին անվստահություն հայտնելու այս գործընթացից ինչպիսին են ձեր ակնկալիքները։ Ակնկալիքները դրական պետք է լինեն, որովհետև Նիկոլ Փաշինյանի յուրաքանչյուր օր մնալը իշխանության ղեկին աղետալի է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու համար։ Կարծում եմ ավելորդ է անել շեշտադրումներ, թե ինչու։ Առնվազն ես 7 տարի առաջ եմ եղել այս շենքում, երբ որ այս շենքից գնում էի, մենք ունեինք երկու հայկական հանրապետություն, Արցախ ունեինք, Արցախում ապրում է շուրջ 150 հազար հայություն, Արցախը չէ ենթարկվել էթնիկ զտման, Հայաստանի 240 քառակուսի կիլոմետրը օկուպացված չէր Ադրբեջանի կողմից, կառավարությունն էլ եկեղեցու դեմ դուրս չէր գալիս, Արարատից չէր հրաժարվում, ցեղասպանության միջազգային ճանաչումից էլ չէր հրաժարվում։ Բնականաբար Հանրապետության անկախությունը, պարոն Շարմազանով։ Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Շնորհակալ եմ, լավ։ Ինչու՞ չճանաչեցիք, թեև մի քանի անգամ նման նախագիծ ներկայացվել է ընդդիմության կողմից։ Չճանաչեցինք, որովհետև մեր նպատակը ոչ թե Արցախի միակողմանի ճանաչումն էր, այլ Արցախի միջազգային ճանաչումը Մինսկի խմբի համանախագահության ձևաչափով, եւ մեր բանակցային ժառանգությունը այնպիսին էր, որ հնարավորություն էր տրվում Արցախի հանրաքվեով ճանաչել Արցախի անկախությունը միջազգայինորեն, որովհետև միակողմանիորեն Հայաստանի Հանրապետության կողմից Արցախի ճանաչումը կնշանակեր տորպեդահարել բանակցային գործընթացը։ Նույն այն պատճառով, ինչ որ ապագայում Նիկոլ Փաշինյանը չի ճանաչել Արցախի անկախությունը։ Պարոն Շարմազանով, այդ դեպքում Չնայած, ավարտեմ, էլի, ավարտեմ։ Չնայած այն հանգամանքի, որ 19 թվականի օգոստոսի 4-ին Ստեփանակերտում Փաշինյանը իրականացրեց ռազմավարական մեծ սխալ, որը հետագայում աղետի վերածվեց, արցախյան խնդիրը ինքնորոշման իրավունքի հարցից վերածելով տարածքային վեճի, գոռալով Արցախը Հայաստանը եւ վերջ։ Պարոն Շարմազանով, դուք այսօրվա լսումները ինչ եք կարծում, առարկայական ինչ կարող են իմփիչմենտի գործընթացի հետ կապված, ինչ շոշափելի արդյունք կարող են տալ։ Լսումները տեսնենք, մի հատ լսումները նրա համար են, որպեսզի ոչ միայն խոսենք, այլ նաև լսենք, լսենք ընդդիմադիր ուժերի, միգուցե նաև իշխանության կարծիքները, այնուհետև օրենսդրական նախաձեռնություն է, այդ նախաձեռնությունը պետք է գնա համապատասխան հանձնաժողով, այնտեղ հետո կերևա։ Իսկ տարբերակ կա, որ այնուամենայնիվ ՔՊ-ն կմիանա այս նախաձեռնությանը, եթե ընդդիմությունը Նախ եւ առաջ պետք է, կարծեմ, նախ եւ առաջ պետք է միանա ընդդիմությունը, հետո նոր ՔՊ-ն։ Հայաստան դաշինքը, այսինքն մտավախություն ունեք, որ չի միանա։ Ես մտավախություն ունեմ երկիր կորցնելու, Հայաստան կորցնելու, այլ ոչ թե ինչ-որ մեկը միանա կամ չմիանա։ Հայաստան խմբակցությունից մի քանի պատգամավոր մասնակցում են, կարող է հնարավորություն եք տեսնում, որ միանան այնուամենայնիվ նախաձեռնությանը։ Հնարավորությունները միշտ կան։ Ես բազմաթիվ անգամներ ասել եմ, որ քաղաքականությունը հնարավորինի արվեստ է։ Մի հատ թույլ տվեք ողջունեմ ընկերներին։ Եկել է սկզբից մտի օջախում։ Լսում եմ։ Պարոն Շարմազանով, վերադառնալու հարց ունեք ներողություն։ Բարև, Իշխան ջան։ Դե լավ, գնամ այնտեղ։ Բայց կարևոր հարցեր մնացին բաց, էլի, պարոն Շարմազանով, վերադառնալով Արցախյան Ուշանում ենք դրա համար։ Այո։ Հիշում եք 2018 թվականի ապրիլին Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի, որը պետք է դառնար վարչապետ, ելույթը, որտեղ վերջինս ասաց, որ բանակցությունները գտնվում են Այո, շատ լավ հիշում եմ։ Ինչի մասին էր Հանրապետության նախագահի վարչապետ դառնալ պատրաստվող Սերժ Սարգսյանի ելույթը, եթե դուք ասում եք, որ ապավինում էիք Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում Արցախի հարցի կարգավորման։ Պարոն Փաշինյանի Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում արդեն հարցը փակուղի էր մտել։ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում հարցը փակուղի չէր մտել, Ադրբեջանն էր տորպեդարում բանակցային պրոցեսը, Ադրբեջանն էր ապակառուցողական եւ դրա մասին մեկ անգամ չէ, որ խոսել են համանախագահները եւ այդ թվում 16 թվականի ապրիլյան պատերազմից հետո համանախագահ երկիր Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար պարոն Լավրովը, որ նշել էր, որ 11 թվականին Կազանյան փաստաթղթից հրաժարվել է Ադրբեջանը, այլ ոչ թե Հայաստանը։ Իսկ Նիկոլ Փաշինյանը արեց այնպես, որ բանակցային պրոցեսում տորպեդահարողը դարձավ Հայաստանի Հանրապետությունը, այլ ոչ թե Ադրբեջանը, եւ դրանով իսկ կազուս բելլի ստեղծելով Ալիևին պատերազմ սկսելու համար։ Եթե Ադրբեջանը տորպեդահարում է, եթե չի տորպեդահարում, ինչու գործիքակազմ չէր կիրառում տորպեդահարողին, ապակառուցողական բանակցողի նկատմամբ որոշակի գործողություններ։ Հարգելի, Մինսկի խումբը գործիքակազմ, ով Մինսկի խումբը շատ լավ գործիքակազմ կիրառում է եւ հայկական կողմի եւ նախագահ Սարգսյանի ջանքերով 16 թվականի ապրիլյան պատերազմից հետո, եթե տեղյակ չեմ, տեղեկացնեմ ձեզ, ի գործ, ոչ, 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 ի գործ դրվեցի մինչև փակ դռները հոկտեմբերին է, ես խոսում եմ հունիսից։ Տեղի ունեցավ Ժնևի, Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի մոնիտորինգի մեխանիզմների ներդրումը, որից սկզբում հրաժարվում էր Ալիևը, հետո ստիպված ընդունեց, իսկ այո, շատ ճիշտ եք դուք նշում, փակ դռների հետևում էլ 16 թվականի հոկտեմբերի 7-ին Ալիևն ասեց, որ միջազգային հանրությունը իրենից պահանջում է ճանաչել Արցախի անկախությունը։ Բայց դուք չեք շարունակությունը ասում եք, պարոն Շարմազանով։ Շարունակությունը ո՞րն է։ Շարունակություն կա այդ նախադասության, բայց դա երբեք տեղի չի ունենում։ Երբեք տեղի չունենա, որոշողը Ալիևը չէր։ Այսինքն իր ներքին լսարանի համար արած հայտարարությունը։ Դա ներքին լսարանի համար արած հայտարարություն չէր։ Պարոն Փաշինյանին առաջարկեք, թող հրապարակի 19 թվականին, ապրիլ-հունիս ամսին, Մինսկի խմբի համանախագահների կողմից իրեն առաջարկված փաթեթը, ըստ որի Արցախը ունենալու էր միջանկյալ կարգավիճակ եւ Արցախին հնարավորություն էր տրվելու հանրաքվեով հասնել իր անկախության։ Ասեք, թող Փաշինյանը հրապարակի, տեսում։ Պարոն Շարմազանով, իսկ դուք ինչու չեք հրապարակում, օրինակ, հանրապետության նախագահի օրոք բանակցված փաստաթղթեր, ահագին կօգնեք։ Մենք դրա իրավունքը չունենք։ Մենք դրա իրավունքը չունենք, որով չունենք։ Պարոն Փաշինյանը թող հրապարակի։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։